Սրանից հետո սենց։ Ամեն մեկը ձեր հերթին աշխատեք, քիչ ներս ու դուրս ալեք։ Ո՞վ պետք չի ժողովրդին վախեցնել։ Արա դու ընդհանրապես մի խանգար ինձ, երբ որ ես խոսում եմ, Մաքս, սուս կաց։ Ջան, բայց ի՞նչ ա եղել, ասա իմանանք էլի։ Ամեն դեպքում իմացի, ասածս քեզ էլ ա վերաբերում։ Պապ, բայց չիմանանք ինչի համար է այս խոսակցությունը։ Ինչի համար են այս զգուշացումները, թե՞։ Սպոյի հետ կապված չի, չէ՞։ Չէ։ Ուզում ես իմանաս այս ամեն ինչի ինչի հետ է կապված։ Հա, պատճառը ինձ շատ հետաքրքիր է։ Միշտ քիչ խոսա, որովհետև այս տանը ես շրջապատված եմ դեպիլներով։ Մարդիկ անփողությունից են դեպիլանում։ Դուք էլ շատ ունենալուց դեպիլացաք։ Ջան, քանի Էմիլին ստեղ չի, ասա էլի, Բալայանների հետ ա կապված։ Դրանց անունը վաբշե չտասես տան մեջ։ Ես կասեմ մենակ Լուսի Բալայանին հիշատակեք։ Լուսի Վարդ, ինչի էիր թողնում, որ աղջիկը տանից դուրս գար։ Երեխան լացում էր։ Լացելը քիչ ա, տառապում էր։ Ոնց չգիտես ես էր ինչ փխրուն սիրտ ունի։ Ոնց որ Մաքսին հայտնի է, հա թե պապային ինչն է անհանգստացնում։